Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Ես ուզում եմ ողջունել ձեզ, ձեզ եւ ձեր հաղորդաշարը։ Ալո։ Լսում ենք ձեզ, խոսեք։ Ես ուզում եմ ձեզ ողջունել, ողջունել ձեր հաղորդաշարը հանդինս ձեր սուպերադամաններին։ Եվ ուզում եմ ցանկանալ ձեզ անխափան եթեր։ Եվ ուզում եմ ողջունել Արամի, Արամ Խաչատրյանին, որ ելույթ ունեցավ։ Ես ողջ ընթացքում հետևում եմ ձեզ եւ ասեմ, որ նա շատ լավ ելույթ ունեցավ եւ կարծում եմ նա արժանի է սուպերադաման դառնալու համար։ Եվ ուզում եմ ողջունել Տիգրան Կարապետյանին իր այդ հիասքանչ գործի համար, որ նա նվիրում է հիասքանչ պատանիներին եւ երեխաներին, ովքեր արժանի են այդ կոչումը ստանալու համար։ Շատ շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն հեռախոսազանգի համար։ Վարդուհի Բարսեղյանն ենք ներկայացնում։ Վարդուհին 10 տարեկան է, եկել է Արարատի մարզ Վանավան գյուղից։ Նշենք, Վարդուհին որոշել է պահպանել 20 միավոր եւ երգելու է 1 երգ։ Եվ ինչպես է կոչում երգդ։ Երգելու եմ Արեքսեյ Հեկիբյանի «Գարուն է գալիս» երգը։ Լսում ենք ես։ Մի ոտքի վրա
շնորհակալություն։ Քեզ նույնպես շնորհակալություն, Վարդուհի, նշեն 20-միավորներ այս երգի համար ստանում ես 6-5-5-5, 21 միավոր, 1 միավոր պակասում է, պարոն Կարապետյան։ Շնորհակալություն եմ ճիճը։ Շնորհակալություն։ Նախապես շնորհակալություն եմ այտնում իմ վոկալի ուսուցչուհի Աշխան Դերենիկովնային։ Շնորհավորում ենք Վարդուհի։